Ոստիկանությունը շարունակում է բնակչության մոտ ապօրինի պահվող զենքզինամթերքի հայտնաբերման ուղղված միջոցառումները։ Օպերատիվ կանխարգելիչ միջոցառման շրջանակներում օգոստոսի 25-ին ժամը 19:30-ի սահմաններում ոստիկանության բազումի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տվյալներն իրացնելով զենքզինամթերք պահելու և կրելու կասկածանքով Վանաձորի Թումանյան փողոցից բաժին բերման ենթարկեցին Վանաձորի Իսահակյան փողոցի 23-ամյա մի բնակչի։ Նրա անձնական խուզարկությամբ Տաբատի գոտկատեղից հայտնաբերվեց ատրճանակ լիցքավորված 3 փամփ ուշտով։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։